چنن تونم جشته میکنه یاخ بازی بیلا دانم این که تونم این میگو بک بول کارنم یه مد مارت کانسی شنن تونم مد مارتی کل مزدی شنن تونم میکل برن اکستر کاروان تونه اینچ نپخ بل بر چنن تونم یوسیم چن تو اینچ اینا نخکینو من تونم نخکینو مارتانم این ایما چن آرتانم بولور زیبیل خالا زنیکا گازی پلیتا یا آرپا کبری کور تاپون بورده اصلا زیبیلی یاشیت نریکور اصلا کتاتزا من کاواکم برم من کانز دم من ایما ات مارت کانسی چنن تونم چنل آرتانم دوست ات مارت کل مزدی شنار یان کل ات مارت کانسی شن وگالم ایما سنس بارتس کانی مزن چگی دن کین شانن که جشت اینچ ور کازما کرپیتونک نرگات آیو կասեք որն է։ Եա անունը չեմ մանում, բայց ամենատեղս կազմակերպություն է, որ ասենք աշխատում է։ Նորմալ մարդիկ նորմալ վճարում են մեզի։ Դուք կազմակերպության աշխատում եք։ Չէ, ես վարորդ եմ, ասենք անատ եմ։ Իմ համարը դուս եմ գալի հավաքում եմ, տանում եմ այդ մարդկանց հասնում։ Այսինքն մարդիկ թափում են, դուք ինչ։ Հիմա նայեք, այն։ Նայեք, գազի պլիտա է, նայեք։ Էտա Զիբիլի արկղի կողից ենք հավաքել։ Հաճելիա թողեմ Զիբիլի արկղը, ոչ մի Զիբիլ չի տանեմ։ Ոչ մի կազմակերպություն Զիբիլի մեքենաները չեն տանեմ։ Այս մեքենաներն են մարդում։ Թողենք ընդդե, թողենք։ Գետանք ուրիշ գործ կանենք, բայց լավ է, մենք օգուտ ենք տալի, բանաց չենք տալի։ Սա Զիբիլն է, այո։